Ողջույն հարգելի ընկերներ, ես ձեզ ողջունում եմ իմ Facebook-յան էջում։ Այսօր Կիրակի է, հունիսի 7-ը, ընտրական օրը, քվեարկության օրն է 2026 թվականի խորհրդարանական ընտրությունների։ Մինչև նախընտրական քարոզարշավի ավարտը ես գրեթե ամենօրյա ռեժիմով այս ֆորմատում լայվեր եմ ունեցել, քննարկել ենք օրվա կարևորագույն իրադարձությունները։ Հիմա քվեարկության օրն է, առանց որևէ մի ուժի քարոզի ներկայացնեմ օրվա կարևորագույն իրադարձությունները։ Ուրեմն ամենակարևոր իրադարձությունը, որ այսօր տեղի է ունեցել, դա իհարկե մասնակցության բարձր ցուցանիշն է, որն արձանագրվել է։ Նկատեմ, որ այն մասնակցությունը, որ 14:00-ի դրությամբ արձանագրվել է, նախորդ ընտրություններին այդպիսի պատկեր չի եղել։ Նախորդ ընտրություններին հիշեցնեմ, ճգնաժամային իրավիճակ էր, պատերազմից հետո ծանրագույն հոգեբանական վիճակում էր հանրությունը գտնվում եւ ըստ էության հանրության ցածր մասնակցությունը, ներողություն, հիմա թվերը բացեմ, ցածր մասնակցություն բավական օգնեց օրվա իշխանություններին։ Այսօր կարծեք թե հակառակ պատկերն է, առնվազն բարձր մասնակցության ցուցանիշը երևում է 14:00-ի դրությամբ, ուրեմն ընտրության մասնակիցների թիվը կազմում է 847,226 քաղաքացի կամ ընտրողների ընդհանուր թվի 33,84%-ը։ 2021 թվականի ընտրությունների ժամը 14:00-ին մասնակցել է 695,000 քաղաքացի կամ ընտրելու իրավունք ունեցող 26,82%։ Ինչպես տեսնում եք, ժամը 14:00-ի դրությամբ, եթե համեմատում ենք 26 եւ 21 թվականի ընտրությունները, ապա ստանում ենք 7%-ի տարբերություն այս ընտրություններում 14:00-ի դրությամբ 2021 թվականի 14:00-ի համեմատ 7%-ով ավել քաղաքացի է մասնակցել։ Սա շատ կարևոր տեմպ է, որ մեր հայրենակիցները պիտի պահեն, շատ կարևոր է գնալ ընտրության։ Մենք այս պահին հիշեցնեմ, որ այս ընտրություններով ընտրում ենք Հայաստանի Հանրապետության 17-րդ վարչապետին եւ 17-րդ վարչապետը ըստ էության ակտիվ մասնակցության եւ այս իրական իշխանափոխության պարագայում բերելու է իրական խաղաղություն Հայաստանում, բերելու է իրավիճակի փոփոխություն, հանրային ատելությունը մի կողմ պետք է դրվի եւ քաղաքացիների ակտիվ մասնակցությունը, եթե այս տեմպը շարունակվի, ապա մենք օրվա ավարտին կարող ենք ունենալ մինչև 1,400,000 մասնակցություն, սա բավական տպավորիչ մասնակցություն կլինի եւ ըստ էության քաղաքացիական պայմանագրի շանսերը վերարտադրվելու մի քանի անգամ ավելի կնվազի եւ իշխանությունները անգամ դժվարությամբ կկարողանան մանիպուլյացիաների դիմել։ Հիմա երեք ես մի հոդված ընթերցեցի, որը կարևորագույն ուղերձեր իր մեջ պարունակում, կրկին որևէ քաղաքական կոչ չեմ անում այս կամ այն ուժին ընտրելու կամ որևէ ուժի չընտրելու, բայց հետաքրքիր դիտարկում էր արված այդ հոդվածում։ Ուրեմն Փաշինյանը հեռանում է, ԱՄՆ-ն համոզվել է վերտարության մի հոդված պոլիտիկայում հրապարակվել։ Հոդվածի ամբողջ իմաստն այն էր, որ քաղաքացիական պայմանագրի իշխանությունը Արարատ Միրզոյանը, եթե հիշում եք, մայիսի 26-ին նախաստորագրեցին TRIP-ի հետ կապված փաստաթուղթ Մարկո Ռուբիոյի հետ։ Այդ փաստաթուղթը ստորագրվեց հենց Զվարթնոց օդանավակայանում, Մարկո Ռուբիոն Երևան չեկավ, Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպում չունեցավ եւ հոդվածը հենց դրա մասին է։ Եթե քաղաքական գործընթացները գնահատենք ոչ թե պաշտոնական հայտարարություններով, այլ գործողությունների տրամաբանությամբ, ապա վերջին շաբաթների իրադարձությունները բավականին հետաքրքիր պատկեր են ստեղծում։ 2026 թվականի մայիսի 26-ին ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն ժամանեց Երևան եւ Զվարթնոց օդանավակայանում Արարատ Միրզոյանի հետ նախաստորագրեց TRIP նախաձեռնությանը վերաբերող փաստաթուղթ։ Ընդամենը մի քանի օր անց հունիսի 4-ին Հայաստանի խորհրդարանական ընտրություններից անմիջապես առաջ նույն փաստաթուղթը վերջնականապես ստորագրվեց հեռավար ձևաչափով։ Քաղաքականության մեջ ժամանակագրությունը հաճախ ավելի խոսուն է, քան պաշտոնական մեկնաբանությունները, իսկ այս դեպքում ժամանակագրությունը հուշում է, որ Վաշինգտոնը ցանկանում է հնարավորինս արագ ամրագրել իր ձեռքբերումները Հայաստանում մինչ ներքաղաքական իրավիճակի հնարավոր փոփոխությունները։ ԱՄՆ-ում դժվար թե անտեղյակ լինեն Հայաստանում ընթացող քաղաքական գործընթացներից, ամերիկյան կառույցներն ունեն լայն հնարավորություններ ուսումնասիրելու հասարակական տրամադրություններ, ընտրական կանխատեսումներ եւ քաղաքական զարգացումների
հեռանկարները։ Եթե նրանք տեսնում էին, որ գործող իշխանության դիրքերը կայուն են, ապա փաստաթղթի ստորագրումը նման շտապողականության անհրաժեշտություն պարզապես չէր առաջանա։ Հետևաբար առաջանում է տրամաբանական ենթադրություն։ Վաշինգտոնում նկատել են, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը մտնում է լուրջ փորձությունների փուլ եւ առաջիկայում հնարավոր է էական քաղաքական վերադասավորումներ, այդ պայմաններում ԱՄՆ-ն փորձել է հնարավորինս արագ իրավական եւ քաղաքական տեսքով ամրագրել իր ծրագրերը, ստեղծելով այնպիսի իրավիճակ, երբ ապագա իշխանությունները ստիպված կլինեն հաշվի նստել արդեն ստորագրված փաստաթղթի հետ։ Սա նոր երևույթ չէ միջազգային քաղաքականության մեջ։ Մեծ տերությունները հաճախ փորձում են ռազմավարական որոշումներն ամրագրել այն պահին, երբ իրենց գործընկեր կառավարությունը դեռևս իշխանության մեջ է։ Հետագայում իշխանափոխության դեպքում նոր կառավարությունը կանգնում է արդեն գոյություն ունեցող պարտավորությունների, միջազգային համաձայնությունների եւ քաղաքական փաստերի առաջ։ Հատկանշական է նաեւ, որ փաստաթղթի վերջնական ստորագրումը տեղի ունեցավ հենց ընտրություններից առաջ։ Այս հանգամանքը լրացուցիչ հարցեր է առաջացնում։ Իհարկե, գիտեք, ինձ էլ անտրամաբանական թվաց այդ ընթացքը, մարդը մայիսի 26-ին այստեղ էր Զվարթնոց օդանավակայանում, հանդիպեց Արարատ Միրզոյանին, չստորագրվեց փաստաթուղթը, այլ ուղղակի նախաստորագրվեց եւ մի քանի օր անց հերավար կարգով, ավելի ոչ այդքան պաշտոնական միջավայրով փաստորեն փաստաթուղթը ստորագրվեց վերջնական։ Սա այո, առիթ կարող է տալ, որ Միացյալ Նահանգներում հասկացել են, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը հեռացող կառավարություն է եւ նոր կառավարության փաստի առաջ են կանգնեցնում, որ կա ստորագրված փաստաթուղթ եւ պետությունը ունի պարտավորություններ, որոնք պետք է իրագործեն։ Ավել մեկնաբանություններ չեմ անում, այստեղ կարծում եմ դուք ինձանից լավ կարող եք վերլուծել, ենթադրել, հասկանալ, թե ինչ է տեղի ունենում։ Քաղաքացիական պայմանագիրը խիստ անհանգստացած է։ Մենք այսօրվա ընթացքում տեսանք բազմաթիվ ձերբակալություններ, հանիրավի ինչ-որ քրեական գործերով, խուզարկություններ, բերման ենթարկման դեպքեր, մամուլում արդեն տասնյակ դեպքեր են հնչել, հրապարակվել, թե ինչ ընտրախախտումներ են տեղի ունենում ըստ էության ԿՊԱ-ականների մասնակցությամբ, բայց իրավապահները դրան որևէ արձագանք չեն տվել։ Համենայն դեպս ես չեմ տեսել, վստահ եմ դուք էլ չեք տեսել որևէ բերման ենթարկելու կադր, որ ԿՊ-ի օգտին ընտրախախտում անող քաղաքացին բերման են ենթարկում։ Փոխարենը բերման են ենթարկում քաղաքացիներ, որոնց մեղադրում են իբրև թե այս կամ այն տիպի խախտում անելու մեջ։ Ինչի մասին է խոսում այս անհանգստությունը, այս ջղաձգումները, որ իշխանության գործերը լավ չեն։ Եթե հիշում եք, ընտրություններից առաջ էլ մենք ասել էինք, որ եթե քաղաքացիները ակտիվորեն մասնակցում են ընտրական քվեարկությանը, գործող իշխանությունը ավելի լուրջ խնդիրների առաջ է կանգնում եւ այս պարագայում իրեն եղած վարչական ռեսուրսի այլանդակ կիրառումը կարող է անգամ չօգնել։ Հաջորդ թեման, որ կուզեինք խոսել, այո, մամուլում հայտնվել են տեղեկություններ, որ քաղաքացիական պայմանագրի մի շարք падգամավորներ, ովքեր լավատեղյակ են ստեղծված իրավիճակից, այս պահին գտնվում են հայ-վրացական սահմանին, առավոտյան կատարել են իրենց այսպես ասած քաղաքացիական պարտքը, որպեսզի կուսակցությունում հարցեր չառաջանան եւ շարժվել են դեպի հայ-վրացական սահման, ըստ այդ տեղեկությունների այդ ԿՊԱ-ականները հենց սահմանին կսպասեն ընտրության արդյունքների մասին տեղեկություններին եւ հնարավորության դեպքում արագ, եթե հաստատվում է ԿՊ-ի պարտությունը, արագ կփորձեն հեռանալ հանրապետությունից։ Ես կարծում եմ ընդհանրապես անիմաստ է այս ջղաձգումների իշխանության կողմից, ցանկացած փոփոխություն պիտի իր հետ բերի օրինականություն եւ այն քաղաքացիական պայմանագրի այն անդամները, որոնք որևէ հանցագործություն չեն գործել, որևէ տեղ փախնելու, հեռանալու անհրաժեշտություն չունեն, ավելին պիտի մնան այստեղ եւ նաեւ աջակցեն հանցագործություն գործած այն իշխանավորներին, որոնք հայտնվեն բանտում, չգիտեմ, օրապահիկների բանի տեսքով այդ մարդկանց օգնության հասնեն։ Բայց եթե ավելի լուրջ, այո, այս տեղեկատվությունը եթե հաստատվում է, ապա մենք հասկանում ենք, որ իշխանության ներսում իրականում անհանգստություն կա եւ կարող են թույլ նյարդեր ունեցողները փորձել ապավագրել իրենց, սահմանին մոտ լինել, դե ինքը տեսեք, իհարկե օդանավով ավելի արագ կարելի է հեռանալ, բայց օդանավը ամեն պահին չկա, օդանավի թռիչք ամեն պահին չկա եւ
օթանավի թռիչքի տոմս եթե գնում ես ֆիքսվում է համակարգ եւ ազգային անվտանգության ծառայությունը կարող է ֆիքսել, որ այս ԿՊԱ-ականները ինքնաթիռի տոմս են գնել։ Իսկ սահմանին մոտ գտնվել եւ ընտրությունների արդյունքները լսելուց հետո սահմանը հատել, այդ դեպքում արդեն նախկինացող իշխանության ձեռքին դժվար մեծ լծակներ մնան եւ իրենք դժվար թե կարողանան ազդել այս կամ այն մարդու սահմանը չհատելու այս գործընթացի վրա։ Սա ուրեմն կարևոր տեղեկատվություն է, ես կփորձեմ նաեւ հնարավորինս ճշտել տեղեկատվությունը, հնարավորինս փորձել հասկանալ ում մասին է խոսքը, թեպետ եւ ես կարծում եմ այն ԿՊԱ-ականները, ովքեր իրենց անվտանգությունից ելնելով փորձում են հեռանալ երկրից, չարժե այդ մարդկանց անունները գրել, այդ թիրախավորել, որովհետեւ այդ մարդկանց կարող է թիրախավորել նաեւ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, հասկանալով, որ այդ մարդիկ իր վրայից առնվազն փորձում են թռնել եւ իր այդ օրինական պատասխանատվության առաջ չկանգնել։ Ահա այսպիսի իրավիճակ, հարգելի ընկերներ, հարգելի քաղաքացիներ, ես հիշեցնեմ, որ այսօր հունիսի 7-ն է 2026 թվականի, այսօր Հայաստանը ընտրում է նոր խորհրդարան կամ այսպես ասած 17-րդ վարչապետին, ակտիվ եղեք, սիրելի քաղաքացիներ, բոլորիդ կոչ եմ անում գնալ ընտրատեղամաս, կատարել ձեր քաղաքացիական պարտքը, չեմ ուղղորդում, ինքներդ կարող եք ընտրել, ցանկացածիդ ընտրությունը կարևոր է եւ մենք այո իրավունք ունենք ճանապարհել այս 16-րդ կոչված վարչապետին եւ ունենալ նոր 17-րդ վարչապետ, այնպես որ ակտիվ գնացեք ընտրատեղամասեր եւ աջակցեք 17-րդ վարչապետի ընտրությանը։ Լավ մնացեք, օրվա ընթացքում կհանդիպենք։